Տիրայր, ինչպես է սկսվում Հովանես Թումանյանի Սուպլիկ Որսկանը հեքիաթը։ Օրս կրունքով, մորս ծրնդով, Վեր կացանք մի օր, գնացինք 6 հոգով, գնացինք Որսի։ ապրես։ Երեխաներ, ովքեր գնացին Որսի։ Հադիներ, Ուդիներ, Չադիներ, Մատիներ, Հելսեր, ես Այո, գնացին, ինչ տեսան։ 3 լիճ։ Ապրես։ Ինչպիսին էին լճերը, Սուրեն։ Մեկը ցամաք, երկուսը ցամաք, մեկը ջուր չկար։ Այո։ Լճում ինչ տեսան նրանք, Դանիել։ Լճում տեսան 3 սպուտերիկ սպիտակ բաց։ Այո, անջուր լճում լողում են 3 սպիտակ բաց, չէ։ Երկուսը սատած էին, մերն էլ կենթանի չէր։ Այո։ Նրանցից ոչ մեկը թորտիվանք չուներ։ Հայնը փայտում։ Որոյին սատկացրեց։ Այո, կրակեց, բադերին սատկացրեց, չէ։ Անդեղից ոչ մեկ չուներ դանակ։ Հերսը ուներ, բերան չուներ։ Այդ անբերան դարակով ոչ մեկ չկարացավ մորտել, ես քաշեցի, մորթեցի։ Շալակեցին, գնացինք, մի հատ տեսանք 3 գյուղ։ Այդ անցեն գյուղում մի տուն կար։ Անտեղ 3 հատ պարավ կար, մեկը մեռած, մեկն է շունչ չկար։ Շունչ չկար, չէ, մեկում էլ շունչ չկար։ Այո։ Այդ տան մեջ երեխաներ 3 պարավ կար։ Երկուսը մեռած, մեկումն էլ ընդհանրապես շունչ չկար։ Այո։ Տղեր կասին, եկեք բադով փլավանենք։ Այդ ասուր պարավը ման է տավ ու ես բրիզ տքավ։ 3 պրինց կտավ, 2 ստուծակ, մեկնից տակ չուներ, մեկը ստար ուներ։ Ջուրը լծվենք, բերենձը լծվենք, բադը լծվենք, Անտակ պղինձը և անկրակ եփեցին։ Այո։ Եփեցին, միշն ու բրինձը գնացին, մնաց ջուրը։ Որսից եկած մարդիկ կերան, ոչ անցները բան տեսան, ոչ բերանը բան մտավ։ Այո։